Օրերս հայտիների չատերը մասնակցում էին պրոդյուսեր Հարություն Մովսիսյանի հարսանիքին։ Դերասանական մի ամբողջ խումբ ուրախանում էր պրոդյուսերի սիրոտոնի առիթով։ Համացանցում բուրըն քննարկման թեմայի հանդիսացել կադրը, որում Ինա Խոճամիրյանն ու Գոշն են։ Գոշը ոչ միայն մեջքից գրկել է Ինային, այլ նաև նկատելի է նրանց գեստերի համադրությունը։ Այս ամենին ասեկոսենների ալիք է բարձրացրել։ Շատերի մոտ է հարց առաջացել, արդյոք Զույգի մոտ սիրավեպ կա։ Նշենք, որ վերջին շրջանում Ինային և Գոշին կարելի է հաճախ միասին տեսնել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։